Վահագն Ալեքսանյանը, ամեցեք։ Հարգելի խորհրդան, հարգելի տիկին Վարդապետյան, հարգելի քաղաքացիներ, այսօր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը ընտրում է գլխավոր դատախազ, որը իրապես պատմական է, որովհետև այսօր ընտրվելու է Հայաստանի Հանրապետության առաջին կին գլխավոր դատախազը, և մինչ այս ծավալված քննարկումը իրապես մասնագիտական էր, և լավագույնս բացահայտեց ձեր մասնագիտական գիտելիքներն ու պատրաստվածությունը։ Բայց, տիկին Վարդապետյան, եթե անկեղծ լինենք, ապա այս նիստին հետևող 100,000-ավոր քաղաքացիները, նրանց գերակշիռ մեծամասնությունը իրավաբաններ չեն։ Մեկը բժիշկ է, մյուսը ուսուցիչ, մեկ ուրիշը վարորդ, մի ուրիշը ծրագրավորող կամ ինժիներ։ Բայց այդ քաղաքացիները ունեն արդարադատության և, որ ամենակարևորն է, արդարության պահանջ։ Եվ ես, մենք ներկայացնում ենք նաև այդ քաղաքացիներին։ Եվ ես ինձ, այո, թույլ կտամ մեզ քվետված քաղաքացիների անունից մի ընդհանրացված պատգամ փոխանցել ձեզ։ Երբ ստանձնեք գլխավոր դատախազի պաշտոնը, իսկ դուք այն կստանձնեք, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենց քվեով քաղաքացիական պայմանագիր խմբակցությանը օժտել են այդ պաշտոնում ձեզ ընտրելու մանդատով, երբ ստանձնեք այդ պաշտոնը, տիկին Վարդապետյան, դուք պարտավոր եք լինել համառ, բայց ոչ թե պարզապես համառ, այլ աշխարհում երբևէ ապրած ամենահամառ մարդը։ Ամենահամառ մարդը չարի դեմ պայքարում։ Այդ չարը միշտ արթուն է, այդ չարի ներկայացիչների ժանիքները միշտ սուր են, և դուք եք, որ պիտի խարտեք ու տափակեցնեք այդ ժանիքները։ Երբեք չմոռանաք, որ դուք պարտավոր եք լինել կեղեքվացի, հարստահարվացի, ճնշվացի պաշտպանը և կեղեքողի, հարստահարողի ու ճնշողի սարսափը։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին երկար է տառապել, երկար է զրկված եղել նույնիսկ իր հիմնարար իրավունքներից, քաղաքացուն թալանել են, քաղաքացու իր զինվոր որդիների սպառազինության համար վճարված հարկերով էլիտար թաղամասերում դղյակներ, տարատեսակ սավաննաներում կարմիր գրքում գրանցված կենդանիների որսի ուղեգրեր, գեր էկզոտիկ կազինոներում խաղադրույքի ֆիշկա կոչվածներ ու չգիտեմ էլ ինչեր են գնել։ Վերջում էլ եկել են, ու երբ լավագույն դեպքում, երբ խղճով են գտնվել, պարզապես գնդակահարել են այդ քաղաքացուն, իսկ վատագույն դեպքում ծեծելով սպանել են ինչ-որ մի սրճարանի զուգարան։ Սա է այն չարը, որի դեմ պայքարի ենք ուղարկում ձեզ, տիկին Վարդապետյան։ Սրա ժանիքներն է, որ պիտի խարտեք կամ տեղն եկած ժամանակ երկաթյա բրեկետներով բուժում նշանակեք։ Ու այս ճանապարհին չընկճվեք, դուրք շտակ այն ամբողջ կեղտին, որը չարիքին սպասարկող լրատվամիջոց կոչվածները միանշանակ լցնելու են ձեր ուղությամբ, արհամարեք այդ մաղձը, և շարժվեք, որպես միակ նպատակ ունենալով արդարադատության և արդարության միանշանակ ու բացարձակ հաղթանակը։ Դուք պարտավոր եք հաջողել հանուն Հայաստանի Հանրապետության և հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Շնորհակալություն։ Միգեն Խաչատրյան, համեցեք ելույթի համար։